Arnold, Carrie angekan. Hopala angekan. Ekelin. Ah, kursatsinal nakan. Gnatselen ar. Khavor angekan. Irank elekel gnatselen. Ah, papi angekan. Harevaner angekan. Bolore. Ես հունվարի 2-ը գիտես ինչն եմ սիրում, Անուլ, որ մոտավորապես պատկերացնում ես, թե թաղմանդ ովքեր են գալու։ Ահ, այդքան մեռած ես լինում։ Լավ, Անուլ, սեղան չես թարմացնում, գնա մտնեմ եթեր։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ, նստեք, նստեք, խնդրում եմ, բան պետք չէ, էլի հոպարենց տնից եմ եկել, լավ կերած եմ, ուղղակի եկել եմ, մի բաժակ բարձրացնենք, շնորհավոր եմ, ասենք, խոսանք, գնանք։ Այս նոր տարվա օրերին ինչ Փարիզ, ինչ Դուբայ, ես շրջում էի նախարարական տներով, գակ կներես, բայց այս դեպքում իսկապես, oh my god, oh my god. Սկզբում գնացի կրթության և գիտության Աշոտյան հենց տուն, տեսնեմ տոնածառը դրել է Facebook-ի պատի տակ ու զարդարել է ստատուսներով, պոստերով։ Էկոնոմիկայի նախարարը տոնածառը ճոխ լույսերով զարդարել էր, ուղղակի լույսերը չէր վառել։ Ֆինանսների նախարարը ինքը չէր զարդարել, տվել էր, զարդարել էին։ Մշակույթի նախարարը տոնածառը զարդարել էր իր ներկայությամբ։ Առողջապահության նախարարի տոնածառն էր հետաքրքիր, սենց տեղ-տեղ զիլյոնկաներով ու ձմեռպապը տոնածառի տակ չէր, սիստեմայի տակ էր։ Պաշտպանության նախարարը շատ հետաքրքիր լուծում էր տվել, ուրեմ սենց դեղին, սև, կանաչ, խակի ու ինչներ հետաքրքիր, որ ձմեռպապիները 2 ժամը 1 փոխվում էին։ Ներքին գործերի նախարարի տուն գնացի, իմ աչքի առաջ տոնածառին կանչեց, աստղը տվեց, շնորհավորեց ու ուղարկեց ծառայության։ Տրանսպորտի նախարարի տունը, ուրեմ տոնածառը, մի հատ տան սկզբում էր դրած, մի հատ էլ տան վերջում, ոնց որ կանեցից կանեց։ Այ, գյուղ նախարարն էր տխուր, այս տարվա կարկուտի պատճառով տոնածառը լավ խաղալիք չէր բռնել։ Ասում են Ռազմիկ Ամյանն ա նոր տեսահոլովակ հորինել, պա, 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 Ռազմիկ Ամյանին 1000 տարի չէի տեսել, դարձել ա Ռազմիկ 1000 ամյան։ Ռազ ջան, տես ինչ լավ եղա, որ չգնացիր Եվրատեսիլ, մի լույս մարեց, բայց այսքան լույս վառվեց։ Ժող, գործիքներից մենակ չագուչն ու պլասկակուպցին եմ սիրում, որովհետև մեր հարևաները մենակ այդ գործիքները ունեն։ Դու սարի, որ քեզ իմ կյանք պիտի ասեմ, թե որ քան եմ կարոտել, լավ գիտեմ, որ դու ենց պես սիրելիս խոխեն, թին ես կարոտել, երկար մազով, խոսում ես հետս նազով, ասում են դարդից ռազով, դարձել է աշուր սազով, դուսարի երկար մազով, թե կուս մի քիչ է նազով, որ չաս են աշուր ռազով, ավտոյակ շում գազով։ Կաման չեն ինչ եք ծույց տալիս, այդ նվագողի դեմքը ծույց տվեք, ոն էինք տել փող աշխատի։ Բայ, բարևապեր, հենց նոր քեզնից էինք խոսում։ Ուզում ատեսնի բոլոր մատերը տեղում են, ստանոկի վրա աշխատած չլինի, էլի։ Երիս մեջ պահելով, ուշ թե շուտ գիտեմ, որ միասին ենք լինելու, կյանք դուրս էլ նվիրելով, քեզ իմ սերկյանքից շատ եմ սիրելու, ձերքերիս մեջ պահելով… Ռազո ջան, դու ավելի լավ այդ միկրոֆոնը ձերքերիդ մեջ պահի, թե չէ մենակ թրաշ ես պահել։ Որ ճասեք դարդից ռազոն, դարձել ա Հովանիսյան նազոն։ Դուսարի երկ
در مزاف تکوز میکی چه نزاف بایس می تو بسن رزاف در زله نشوف سزاف Եղիր դահոլի պես, միշտ դեպիք ես, միշտ դեպիք ես, այլ եղիր տրոմբոնի պես, մին դեպիք ես, մին դեպի մեզ. Մեկ-մեկ բրինց մաքրելուց նենց եմ պոշմանում, որ կանոնի չեմ գնացել. Զարմանում եմ, ջայլ, ոնց կարելի է գնալ ուդի. Գնում եք, գոնե գնացեք ուլան ուդի։ Դուս է կար երկար մազով, խոսում ես հետս նազով, ասում են դարդից ռազով, դարձեն է աշուղ սազով։ Դուս արի երկար մազով, թե կուզ մի քիչ են նազով, բայց մի թով ասեն ռազով, դարձեն է աշուղ սազով։ Կար շատ երկար մազով, խոսում ես հետս նազով, ասում են դարդից ռազով, դարձել է աշուղ սազով, լուսարի երկար մազով, թե կուզ մի քիչ են նազով, բայց մի թող ասեն Այս կադրը գիտեմ ինչ ա կոչվում, ույ, միկրոֆոն Ասեն դարդից ռազոն, ձերքեր նարելա մազոլ Դարձել է աշուղ սազով Ռազ, պաչում ես, թե պչում ես Բու-բու-բի-դու-բ Բարի, երկու ձուն հարում եմ, հետո ավելացնում եմ ալյուրը Կես բաժակ շաքարավազ Վանիլի փոշի, մեկ թեյի գդալ Զանգել եմ բջջային օպերատրիս, ռոմինգի սակագները հարցնեմ, ես իմ ինչ են միացրել, միջև ազատ օպերատր հայտնվի։ Այն օրը երազիս, ձմեր պապին էր եկել մեր տուն տկլոր։ Ասցի ձմեր պապի, ես ինչ ես սենց հայտնվել։ Ասեց, բա ինչ անեմ, ծխնելույց չունեք, գազի կացայով մի կեր պազիվ մտա, թորնիկս, վախից քնիցս դոլարի կուրսի պես վերթրա։ Ոնց կարա պապին տկլոր մտնի թորնիկի սենյակ, ոնց, այ քեզ կիսաբաց լուսամուտների թեմա։ Վայ, երեխեք, միատ շուտ ասելուկ մտացեցի, շուտ մի տեղ գրեմ, քանի չեմ մոռացել, շատ շուտ ասելուկ է, էլի ուղակի։ Սիգարը ծախող ձեր կինը հարցրեց ինձ ով է կլարացետ կինը։ Չէ, ես ոնց որ շուտ ասելուկ չէր, ես ասելու համար դաժը շուտ էր։ Արախեք, կստացի մի հատ անակնկալ ունեմ ձեզ համար, այժմ իմ եթերից, Կամիլ բլոգից, իրենց ամանորյա շնորհավորանքները ձեզ կհղեն մեր հայ հայտնիները, կստացի իրենց որ է տեսքով տեսնեք, չմտացեք, որ դուք եք խմած, իրանք իրականում հենց տենց են, դե ով գալիս է իմ ոտ էտ օրն անգնում, սիրով ձեզ համար. Կամարջոբա Ույմ է, ոմայի կոգի Վերարամ տիրիմ դիմ ստերա վիրին դամ Վերարամ վիրիմ դիմ վորում բերում դիմ Եվ Վարարամ վերամ դիմ դիրիմ դիրիմ դամ Ստերարոդ վերոմ դոմ դիրմ դիրիմ դամ Կամիլ ջան, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ, ծանկանում եմ այս տարի ունենաս ինձ նման սոնուշկեք, տատուշկեք, նանաշկեք, բարաշկեք, ծլուժնիկի, պծլուժնիկի, Հահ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 
Բարև ձեզ։ Կամիլ ջան, շնորհավորում եմ քո ամանորն ու սուրբ ծնունդը, ուրախ լինես, մեր կողքից անպակաս լինես, մեր կլիպների կողքից անպակաս լինես, ձեր Սարգի Սավետիսյան, երկին ջան։ Կամիլ ջան, շնորհարում եմ քո նոր տարին, այդքան երկեցի փոթորիկների մասին, բայց եթերում իրականում դու փոթորիկ արեցիր։ Ուզում եմ, որ 2015 թվականին քեզ նորից տեսնեմ էկրաններին և տեսալվակ նկարանելուց իմանանք գոնե ում ձեռքը տանք տեսալվակը։ Կամիլ ջան, շնորհավորում եմ քեզ, ուզում եմ, որ 2015-ին էլ լինես մեր եթերում, որպեսզի մեր 21-ը դառնա 22։ Պապալ շոմու շնորհավորում եմ բոլորի ամանորը և ամեն մեկին, պամալին կմում աղթում եմ երջանկություն։
Պակապակա։ Միջորդ դասական Ռիչարդ Մարլենյանի կողմից իմ քույր Կամիլային։ Ասալը, ասալը մի Stai fronte a te, stai fronte a te. Շնորհավոր սուրբ ծնունդ։ Շնորհավոր, շնորհավոր, Կամիլ ջան։ Ես ամեն օր եթերից հետո մոլիտվում եմ, որ մնամ 21 TV-ում, եւ մոլիտվում եմ, որ 2015-ին ամենակարևորը ամուսնանաս։ Նոր տարվա խոզի պտի նման չալաղաչ առաջարկ ունենաս։ Ես գնամ մոլիտվեմ։ Շնորհակալություն ուշադրության համար։ Չեմ հավատում, որ ինչ որ մեկը կսիրի։ Դա պադաժդի ты. Здравствуй, Камила. Как ты моя хорошая? А помнишь, как ты издевалась надо мной в 14-м году? Я весь год тебя искал и не мог найти. А ты веришь в новогодние сказки и в Деда Мороза? Да, я знаю, что ты веришь. А я не верю! Я тебя найду в 15-м году. С новым гагом тебя, овца. Камил Джани, сердечно раворум эм ко аманоре. Цанкан мэм вор ко етернерэ мишт пикэй пэс сур лини. Кран батмани пэс мишт верэлкнер унэнас. Шноравор амарас ев сурп цэнунд. Камил Джан, шноравор аманор ев сурп цэнунд. Դու հումորի մեջ եղել ես կաս ու տենց կաս էլ կմնաս։ Հա! Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Կամիլ ջան, շնորհավորում եմ ես քո ամանորն ու սուրբ ծնունդը։ Անցյալ տարի մենք ես ձերքերը ցալած չենք թողել։ Նույնը խոստանում ենք 2015 թվականին եւ անցնեմ քո անձնականին։ Ես գիտեմ, որ դու արդեն ունես քո երկրորդ կեսը։ Օյոր գագի հետ կազմեք գեղեցիկ ընտանիք, որպիսի ունենաք ձեզ նման գեղեցիկ, տակտիս գացումով լի, բարգավաճ եւ զտարյուն ընտանիք։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ I love you, Camille. Կամիլ, Հերիկչյան ընդհատ ասես Հենրիկ Մխիթարյան, Հենրիկ Մխիթարյան, Հենրիկ Մխիթարյան, Հերիկչի, Հենրիկչի, Էրիկա, Մխիթարյան էլ չի Կարապետյանա։ Գիլոցավ, շնորհավոր նոր տարի, Կամիլ ջան։ Oh my gogi, oh my gogi, why me, why me. Կամիլ ջան, քանի որ 2015 թվականից ի տարի վերցնում ես գագին, փոխում ես մորուքից մաս եւ ասում ես տրախտի բիդոխ, տի բիդոխ եւ բոլոր քո երազանքները կիրականանան։ Եվ առհասարակ բոլորին խորհուրդ եմ տալիս փոկել որևէ ձեր մարմնի վրայից մաս եւ ասել տրախտի բիդոխ, տի բիդոխ եւ 100% փորձված է ձեր երազանքները կիրականանան։ Եվ ուզում եմ ասեմ վերջում, շնորհավոր ամանոր ձեր ջուս։ Ա, փոքր նվեր իմ կողմից։ Վո, փոքր չստացվեց։ Այ, այս տոնական օրով միատ Էմա Պետրոսյանի այս տոնական երգը լսեմ ու հանգիստ գնամ քնեմ։ Ծարավ սիրտս, չի կամենակ ես տանջել։ Դե ինչ, տարին նոր է սկսվել, բայց իմ եթերն արդեն ավարտվում է։ Շնորհակալություն, որ հետևում էիք իմ ծրագրի ընթացքին։ Նաև շնորհակալություն բոլոր նրանց, ովքեր հենց նոր իմ կենացնել խմեցին։ Ովքեր էլ որ չեն խմել, ասեմ ձեզ, վատ միտք չի։ Ողջ։ Ողջ արաղս սպրծավ։ Արսեն, Կամիլ ջան, քանի որ 2012 թվականը, այ 12 էս ինչ։ Երևի բաներ եղա այդ տարին։ С днём рождения։ Մորացա։ Շատ մտա։ Արա բրա դե մտել էի խիփ չաս։ Մա
շատ նոր ստիպած անեմ էսա միջի վերջ։ Սնորավոր տեխնիկի բաներ կան։ Չէ, քո դու չէր։ Ես գիտեմ դու տենց ես անում։ Չէ, հիմա բան է։ Ինչ որ մի բան։ Անդուրոժը։ Սաղ անում եմ։ Շնորհավորում եմ։ Կախում եմ օտը։ Ոչինչ։ Երեխակ չգիտեմ։ Ինտենք։ Հերիկա, պակապակա։ Բայ, երեխեք, մի հատ շուտ ասելուկ մտածեցի, շուտ միտեղ գրեմ, քանի չեմ մոռացել, շատ շուտ ասելուկ էլի ուղակի։ Սիգարետ ծախող ծերկինը հարցրեց ինձ, ով է կլարացետ կինը։ Չէ, ես ոնց որ շուտ ասելուկ չէր, ես ասելու համար դաժը շուտ էր։ Արախակ, կստացի մի հատ անակնկալ ունեմ ձեզ համար, այժմ իմ եթերից, Կամիլ բլոգից, իրենց ամանորյա շնորհավորանքները ձեզ կհղեն մեր հայ հայտնիները, կստացի իրենց որ հետ տեսքով տեսնեք, չմտածեք, որ դուք եք խմած, իրանք իրականում հենց տենց են, դե ով գալիս է իմ ոտ էտ օրն անգնում, սիրով ձեզ համար. Կամարջոբա, կամարջոբա, կամարջոբա! Ույմ է, ոմայ կոգի, ոմայ կոգի! Վերարամ, տիրիմ դիմ, ստերամ, վիրին դամ, վերարամ, վիրիմ դիմ, վարում բերում դիմ, եվ, վարարամ, վերամ դիմ, տիրիմ, տիրիմ դամ, Ստեր արոդ վերոմ դոմ դոմ դիրմ դիրիմ դամ։ Կամիլ ջան, շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ, ցանկանում եմ այս տարի ունենաս ինձ նման սոնուշ կեք, տատուշ կեք, նանաշ կեք, բարաշ կեք, ծլուժնիկի, պծլուժնիկի։ Ս նովում գոդըմ։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Կամիլ ջան, շնորհավորում եմ քո ամանորն ու սուրբ ծնունդը, ուրախ լինես, մեր կողքից անպակաս լինես, մեր կլիպների կողքից անպակաս լինես, ձեր Սարգիս Ավետիսյան, երկիչա։ Կամիլ ջան, շնորհարում եմ քո նոր տարին, այդքան երկեցի փոթորիկների մասին, բայց եթերում իրականում դու փոթորիկ արեցիր։ Ուզում եմ, որ 2015 թվականին քեզ նորից տեսնեմ էկրաններին և տեսալվակ նկարանելուց իմանանք գոնե ում ձեր կտանք տեսալվակը։ Կամիլ ջան, շնորհավորում եմ քեզ, ուզում եմ, որ 2015-ին էլ լինես մեր եթերում, որպեսզի մեր 21-ը դառնա 22։ Պաբալ շոմու շնորհավորում եմ բոլորի ամանորը և ամեն մեկին, պամալին կմ ու մաղթում եմ երջանկություն։ Պակա-պակա։ Միջոր դասական Ռիչարդ Մարլենյանի կողմից, իմ քույր Կամիլային։ Ասալը, ասալը միա, ստայ վրոնտյա դե, ստայ վրոնտյա դե։ Շնորհավոր սուրբ ծնունդ։ Շնորհավոր, շնորհավոր, Կամիլ ջան, ես ամենօր եթերից հետո մոլիտվում եմ, որ մնամ 21 TV-ում և մոլիտվում եմ, որ 2015-ին ամենակարևորը ամուսնանաս։ Նոր տարվա խոզի բդի նման չալաղաչ առաջարկ ունենաս, ես գնամ մոլիտվեմ, շնորհակալություն ուշադրության համար։ Չեմ հավատում, որ ինչ-որ մեկը կսիրի։ Դա պադաժդի տի, զրաստույ Կամիլա։ Как ты моя хорошая? А помнишь, как ты издевалась надо мной в 14-м году? Я весь год тебя искал и не мог найти. А ты веришь в новогодние сказки и в Деда Мороза? Да, я знаю, что ты веришь. А я не верю! Я тебя найду в 15-м году. С новым гагом тебя, овца. Камил Джани, сердечно равору моему хуаманоре. Ցանկանում եմ, որ քո եթերները միշտ պիկեի պես սուր լինի, կրամբատմանի պես միշտ վերելքներ ունենաս, շնորհավոր ամառ և սուրբ ծնունդ։ Կամիլ ջան, շնորհավոր ամառ և սուրբ ծնունդ, դու հումորի մեջ եղել ես կաս, ու տենց կաս էլ կմնաս, հա։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ,
Կամիլ ջան, շնորհավորում եմ ես քո ամանորն ու սուրբ ծնունդը։ Անցյալ տարի մենք քեզ ձերքերը ցալած չենք թողել։ Նույնը խոստանում ենք 2015 թվականին։ Եվ անցնեմ քո անձնականին։ Ես գիտեմ, որ դու արդեն ունես քո երկրորդ կեսը։ Օյոր Գագի հետ կազմեք գեղեցիկ ընտանիք, որպիսի ունենաք ձեզ նման գեղեցիկ, տակտի զգացումով լի, բարգավաճ եւ զտարյուն ընտանիք։ Շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։ I love you, Կամիլ։ Կամիլ, Հերիկչյան ընդ հատասես Հենրիկ Մխիթարյան, Հենրիկ Մխիթարյան, Հենրիկ Մխիթարյան, Հերիկչի, Հենրիկչի, Էրիկա Մխիթարյան։ Անոլ, քերը ենք եկան։ Եկան։ Հոբալ ենք եկան։ Եկել են։ Ա, կուրսացիներն եկան։ Գնացել են արդ։ Քավոր ենք եկան։ Իրանք էլ եկել, գնացել են։ Ա, պապի ենք եկան։ Հարևաններ եկան։ Բոլորը։ Ես հունվարի 2-ը գիտես ինչն եմ սիրում, Անոլ, որ մոտավորապես պատկերացնում ես, թե թաղմանդ ովքեր են գալու։ Ահ, այդքան մեռած ես լինում։ Լավ, Անոլ, սեղան չես թարմացնում, գնա մտնեմ եթեր։ Բարև ձեզ, բարև ձեզ, բարև ձեզ։ Նստեք, նստեք, խնդրում եմ, բան պետք չէ, էլի հոպարենց տնից եմ եկել, լավ կերած եմ, ուղղակի եկել եմ, մի բաժակ բարձրացնենք, շնորհավոր եմ, ասենք, խոսանք, գնանք։ Այս նոր տարվա օրերին ինչ Փարիզ, ինչ Դուբայ, ես շրջում էի նախարարական տներով։ Գագ կներես, բայց այս դեպքում իսկապես oh my god, oh my god։ Սկզբում գնացի կրթության եւ գիտության Աշոտյան ենց տուն, տեսնեմ տոնածառը դրել է Facebook-ի պատի տակ ու զարդարել է ստատուսներով, պոստերով։ Էկոնոմիկայի նախարարը տոնածառը ճոխ լույսերով զարդարել էր, ուղղակի լույսերը չէր վառել։ Ֆինանսների նախարարը ինքը չէր զարդարել, տվել էր, զարդարել էին։ Մշակույթի նախարարը տոնածառը զարդարել էր իր ներկայությամբ։ Առողջապահության նախարարի տոնածառն էր հետաքրքիր, սենց տեղ-տեղ զիլյոնկաներով ու ձմեռ պապը տոնածառի տակ չէր, սիստեմայի տակ էր։ Պաշտպանության նախարարը շատ հետաքրքիր լուծում էր տվել, ուրեմն սենց դեղին, սև, կանաչ, խաքի ու ինչներ հետաքրքիր, որ ձմեռ պապիները 2 ժամը 1 փոխվում էին։ Ներքին գործերի նախարարի տուն գնացի, իմ աչքի առաջ տոնածառին կանչեց, աստղը տվեց, շնորհավորեց ու ուղարկեց ծառայության։ Տրանսպորտի նախարարի տունը Դուսի գարի եկան մազով, խոսում ես հետս նազով, որ ճասեք դարդից ռազոն, դարձել է Հովանիսյան նազոն։ Դուսարի եկան մազով, թե կուզմի քիչ են նազով, բայց մի թող ասեն ռազոն, դարձել է աշուր սազով։ Մի եղիր դահոլի պես, միշտ դեպի քեզ, միշտ դեպի քեզ, այլ եղիր տրոմբոնի պես, մին դեպի քեզ, մին դեպի մեզ։ Մեկ մեկ բրինց մաքրել ու ծնայնց այն փոշմանում, որ կանոնիչ եմ գնացել։ Զարմանում եմ, ջայլ, ջայլ, ոնց կարելի է գնալ ուդի։ Գնում, գնում եք, գոնե գնացեք ուլան ուդի։ Դուս եկար երկար մազով, խոսում ես հետս նազով, ասում են դարդից ռազոն, դարձել է աշուխ սազով։ Դուրս արի երկար մազով, թե կուզ մի քիչ են նազով, բայց մի թող ասեն ռազոն, դարձել է աշուխ սազով։ Դուրս եկար շատ երկար մազով, խոսում ես հետս նազով, ասում են դարդից ռազոն, դարձել է աշուխ սազով։ Դուրս արի երկար մազով, թե կուզ մի քիչ են նազով, բայց մի Ես կադրը գիտեմ ինչ ա կոչվում։ Միկրոֆոն։ Դուրս արի երկար մազով, թե կուզ մի քիչ են ազով։
ոչ ասեն դարդից ռազոն, ձերքերն արել ամազոլ, դարձել է աշոք սազով, ռազ, պաչում ես, թե պչում ես, բուբուբիդուբ, բարի, երկու ձուն հարում եմ, հետո ավելացնում եմ ալյուրը, կես բաժակ շաքարավազ, վանիլի փոշի, մեկ թեյի գդալ, զանգել եմ բջջային օպերատրիս, ռոմինգի սակագները հարցնեմ, ես իմ ինչ են միացրել, միջև ազատ օպերատր հայտնվի, Այն օրը երազիս, ձմեր պապին էր եկել մեր տուն տկլոր, ասցի ձմեր պապի, ես ինչ ես սենց հայտնվել, ասեց բա ինչ անեմ, ծխնելույց չունեք գազի կացայով մի կեր պազիվ մտա, թորնիկս, վախից կնիցս դոլարի կուրսի պես վերթրա, ոնց կարա պապին տկլոր մտնի թորնիկի սենյակ, ոնց, այ քեզ կիսաբաց լուսամուտների թեմա, ուրեմ տոնածառը մի հատ տան սկզբում էր դրած, մի հատ էլ տան վերջում, ոնց որ կանեցից կանեց, այ, գյուղ նախարարն էր տխուր, այս տարվա կարկուտի պատճառով տոնածառը լավ խաղալիք չէր բռնել, ասում են Ռազմիկ Ամյանն ա նոր տեսահոլովակ հորինել, պա, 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 Ռազմիկ Ամյանին հազար տարիա չէի տեսել, դարձել ա Ռազմիկ հազար Ամյան, Ռազ ջան, տես ինչ լավ եղա, որ չգնացիր Եվրատեսիլ, մի լույս մարեց, բայց այսքան լույս վառվեց, ժող, գործիքներից մենակ չագուչնու պլասկակուպցին եմ սիրում, որովհետև մեր հարևաները մենակ այդ գործիքները ունեն։ Դու սարի, որ քեզ իմ կյանք պիտի ասեմ, թե որ քան եմ կարոտել, լավ գիտեմ, որ դու էլ ինձպես սիրելիս կոխեն, թին ես կարոտել, երկար մազով, խոսում ես հետս նազով, ասում են դարդից ռազով, դարձել է աշուր սազով, լուսարի երկար մազով, թե կուզ մի քիչ է նազով, որ չաս են աշուր ռազով, ավտոյակը շում գազով, կաման չեն ինչ եք ծույց տալիս, այդ նվագողի դեմքը ծույց տվեք, ունենք տել փող աշխատի, բայ, բարևապեն, հենց նոր քեզնից էինք խոսում, ուզում ա տեսնի բոլոր մատերը տեղում են, ստանոքի վրա աշխատած չլինի էլի, երիս մեջ պահելով, ուշ թե շուտ գիտեմ, որ միասին ենք լինելու, կյանք տուր սելնավի դելով, քեզ իմ սեր կյանքից շատ եմ սիրելու, ձերքերիս մեջ պահելով, Ռազո ջան, դու ավելի լավ այդ միկրոֆոնը ձերքերիդ մեջ պահի, թե չէ մենակ թրաշ ես պահել, Se navide no.